Հայաստանյան փաստաբանական հանրությունում տարակուսած են, չնայած օմբուդսմենի աղմկահարույց զեկույցից անցել ավելի քան 1 ամիս, սակայն Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը անարձագանք է թողել այն։ Բացի այդ, անցած ժամանակահատվածում իշխանությունների կողմից որևէ քայլ այդպես էլ չի արվել։ Միջդեռ, ինչպես հիշում ենք, դեկտեմբերի սկզբին հրապարակված օմբուդսմենի զեկույցը ոչ միայն կոռումպացված է որակում հայաստանյան դատական համակարգը, այլև նշում է կաշառքի չափերը, որոնք շրջանառվում են դատարաններում, $500-ից առաջինացյանի դատարանում մինչև $50,000 վճռաբեկում։ Գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը օմբուդսմենից խնդրեց փաստեր ներկայացնել։ Գլխավոր դատախազը պարտավոր էր առնված է զեկույցի հիման վրա քրեական գործ հարուցել համակարգային կոռումպացված լինելու փաստի արդիվ եւ քննություն իրականացնել։ Մի հիմնավորումը վերաբերում է հետևյալին, որ վճռաբեկ դատարանը քմահաճ ձևով բողոքներ ընդունում է վարույթ, որ բողոքը ուզում է ընդունել, որ բողոքը ճյուղում չի ընդունում։ Սա ակնհայտ դատական իշխանության յուրացումն է։ Եվ բերված էր 13 կոնկրետ գործի համարներով նշված էր, որ այդ գործերում վճռաբեկ բողոքի մեջ բացակայում էր այն մասը, որտեղ որ պետք է լինի վճռաբեկ բողոքը քննության ընդունելու հիմնավորումն է։ Այս բոլոր դատավորները, որ ստորագրել են բողոքը քննության ընդունելու, սա ակնհայտ հանցագործության դեպք է։ Նախկին դատավոր Պարքև Օհանյանից էլ հարցրեցինք, թե ինչքանով են իրականությանը համապատասխանում օմբուդսմենի զեկույցում տեղ գտած պնդումները։ Ընդհանուր առմամբ դրանք համապատասխանում են իրականությանը, ցավոք։ Այո, կլինեն բացառություններ կամ, որոնք չեն մտնի այդ ընդհանուր վիճակի մեջ, բայց այո, ընդհանուր առմամբ դատական համակարգը կոռումպացված է, այնպես ինչպես պետությունը կոռումպացված է։ Այսօր մեզ հետ զրույցում Արսեն Բաբանն ասաց, թե բազմաթիվ փաստաբաններ եւ գործող բոլոր դատավորները համաձայն չեն զեկույցում ներկայացվածի հետ եւ այն բնութագրեց սիրողական մակարդակի, որի նպատակը շոու անելն էր։ Ինչ վերաբերում է զեկույցում նշված 13 գործերին, որոնք առնչվում են վճռաբեկ դատարանին, Բաբայանը ասաց, թե վճռաբեկում գտել են, որ հայցերը հիմնավորված են, ուստի եւ ընդունել են վարույթ։ Չեն կարող բացառել, որ 220 դատավորի մոտ հնարավոր է լինել ինչ-որ կոռուպցիոն երևույթներ, բայց ուտ իրավական առումով հաշվի առնելով, որ չկա նման մեղադրանք, չկա դատական ակտ ուժի մեջ մտած, ուտ իրավական առումով կարող ենք ասել, որ չկա կոռուպցիա։ Դիմեցինք նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, այնտեղից ասացին, որ զեկույցում ներկայացվածին ավելացնելու ոչինչ չունեն։